Այսօր մեր կառավարության առաջին նիստն է, որ մենք անցկացնում ենք առանց արդարադատության այժմ արդեն նախկին նախարար Արտակ Զեյնալյանի, ես ուզում եմ պարոն Զեյնալյանին շնորհակալություն հայտնել մեր կատարած համատեղ աշխատանքի համար եւ հաջողություններ մաղթել։ Համոզված եմ, որ պարոն Զեյնալյանի ներուժը կներգրավի Հայաստանի Հանրապետությունում պետության կառավարման եւ պետության հետագա զարգացման եւ շինարարության գործում, կարծում եմ արժի է ավանդույթն էլ դնել եւ մեր գործընկերոջը ծափահարություններով ճանապարհել։